Ուժեղը ճակատին մանկուց է գրվում, երբ կյանքի բովում շուտ ես մեծանում։ Հաճախ ուժեղն էլ լացել է ուզում, այդ դեմքը պատրել, երազում հանել, և սիրվել, թուլանալ միակի գրկում, բայց հաճախ նրան հեռվից են սիրում։ Ուժեղի սերերը միշտ լուր են լինում, օդից միշտ կախվում, չեն բարձրաձայնվում։ Անհաս պտուղ հաճախ կոչելով վեր բարձրանալուց շատ են վախենում և մոռանում են, որ ամենահամով պտուղը ծառի ամենավերին ճյուղին է աճում։ Ուժեղի կողքին թույլը չի սազում, իսկ սիրախաղերը նրան չեն հուզում։ Ամուր է կանգնած ու ճախրի մասին միշտ է երազում, նա սերն է սիրում։